Այսօր կեսօրին մոտ Հայաստանի նախագահ, Հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը տիկնոջ Ռիտա Սարգսյանի և դստեր հետ քվեարկեց 9-րդ ընտրատարածքի 11-րդ ընտրատեղամասում։ Բնականաբար քվեարկել եմ Հայաստանի առաջընթացի համար։ Իսկ թե ինչ էի մտածում, պարզ է։ Ուզում եմ, որ և այսօր, և վաղը, և մյուս օրը ամեն ինչը հանդարտ, խաղաղ, ամեն ինչը ըստ մեր օրենքների ընթանա, և կարծում եմ, հենց առաջընթացի գրավականն էլ դրա մեջ է։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնեմ այս ընթացքում քաղաքական ուժերին լավ հնարավորություն ընձեռնելու համար, որպեսզի իրենք իրենց ծրագրերը կարողանան ներկայացնել մեր հանրությանը։ Շնորհակալ եմ։ По-русски, какие задачи вы ставите перед новым парламентом? Парламент будет, тогда задачи поставим. Спасибо большое.